Այդ տղա Հակոբի քլե ականջդ բեր առանձնան ականջի թեթ։ Այ խուժան լակո, դու չես հասկանեմ ինչ ես անեմ։ Ես ի՞նչ տգլոր աղջիկներին քո տետրի մեջ։ Ամոթ չունես դու տղա ջան։ Մամես տետր չես, իմ կեսաբանության դասակիրքն է։ Ինչ ա խոսում։ Ես տվողը քեզ չի մտածել, որ դու անչափ ասես, ամոթ աբուրները ծալի դրել են միան։ Չեմ բաժանել ես գիրքը։ Ուրեմն նայտես ինչ ես անեմ։ Ես քեզ դասատու եմ հրավիրել։ Դասատու եմ կանչում, առանց դասատուի չներկայանաս զալ։ Դեթ ո՞նց է։ Հենց այտենց իրանք կարան քեզ ծնող կանչեն, ես չեմ կարա։ Հա դասատու կանչեմ Հակոբիկ։ Что ты орёшь, Люба? Я ж тебе обещал, что скажу, я сегодня скажу. Да, я скажу, что у меня есть жена в Москве. Я потом перезвоню. Арминуи, я с улицы Зумганас. Дискотека. Вот дискотека. О, ваке Стогельбургенас дискотека. Мама Насе. Как мама Насе? Аристехала. Ай, Киджан. Ничего сам. Ոնց թե 7 ամսեկան հղի է սկիսուրը չի թողան ֆուտբոլ խաղաս։ Խիղճը կորցրել է այդ կնիկը։ Բակոմարթը, բակոմարթը, կոմարթը խոտ է։ Դե որ խոտ է հկի ջան, փռի ու վրի լավ ֆուտբոլ խաղա։ Լավ ցավը տանե, մի շնոր ֆուտբոլային հանդիպումներ, բալի գես։ Հաջող հկի ջան։ Բալիստե։ Բալիստե։ Ի՞նչ էլի։ Նստի։ Ռուսիկ։ Հա։ Դու ամոթ չես անում։ Էդ ինչ ես սովորածնում քո աղջկան։ Ինչ ես ուղարկում դիսկոթեկա։ Հա, բա լավ է մարի Ռազմիկ ջան, թող մի քիչ մարդա մեջ դու զգա այս երեխեն, հասարակական վայրերում շփում ունենա, թե չենքան տունն ամնացե, որ տունն ամնացե։ Ռուսիկ, դե մի ակամից հնա ստրիպտիզ կլուբ ուղարկի։ Ոյ մեռնե փարայի ուղիղի, դայ տղա ճիշտ ես ասում, չէ՞ ֆայմի։ Գնա ստրիպտիզ կլուբ վալես։ Ես մոլչաց Ռուսիկ։ Արմինու իմ հետ դուրս արի մեզ մամայի հետ մենակ թող։ Что тара? Я раз пикчане ссоры цириков и сейчас спасали маткирю. Не знаю, это говори, не ребята. И через вкусу брузик ескис, и чем асум ду инди инчес. Инчес асум, инчес асум. Верч, Рузик. Има теперь у тебя башакала цвет. А има ескис касем, и ничего ескис узуме и асей. Ду инц артэ хайтарак есану. Ес, рус астану, ունեմ։ Այ տղա ջան, խայտարական էլ չես տեսի։ Խայտարակ եղավ այն մեր հարևան Վարուժը։ Դու չիմացար Ժակ Շիրակը։ Բանա։ Ռուսիկ։ Ինչ Ժակ Շիրակ։ Դոն Ժուանը։ Դոն Ժուանը։ Էդի պարզվեց, որ այն դրսերում կնիկ մնիկ սիրած միած ունի։ Բա դրանից երեխեք ունի։ Բա այս հարևանությունը լիմացավ, լավ խայտարակ արեցին դրան։ Լուսամուտից էլ պամիդոր, ինչ ասես գլխին խփում էին, այն հարուսները ձու պանիրին շպրտեմ, ես էլ այտենց վերմիշել փռեցի գլխին։ Ռուսիկ, ասում ես հարևանությունը ոտի կանգնեց։ Այո, Ռազմիկ ջան, հիվանդանոցի պուտիովկի տվին բուրը։ Ռազմիկ ջան, բան էիր ուզում ասե, իր աղբերս խոսքը պերեբիվա դարեցին, միատ ասա, էլ ինչ էիր ասում, Ռուսաստանում դու ինչ։ Ռուսաստանում ես։ Հա։ Ես ուզում էի ասեի, Ռուսիկ, որ եսքի Ռուսաստանում նման բաներ չեմ տեսի, որ մեր աղջկան տես բաներ խորովտա։ Ոբշե մի խոսքով էլ տես բաներ չտեսնեմ, Ռուսիկ, վերջ։ Լավ, Ռազմիկ ջան, աչքիս վրա, Ռազմիկ ջան, աչքիս կողքը, Ռազմիկ ջան, աչքիս կողքը։ Հային բազմազավակ Տիգրանուհի։ Աս աղջիկ ջան, ո՞նց թե պետությունը պարգևատրում, հա՞։ Երորդ երեխու դեպքում տալիս է 430,000 դրամ։ Շատ լավ բան ասեցիր, բալես։ Հիմա գիտես չէ ինչ ես անեմ։ Երեխուդ վերցնեմ ես, գնեմ ես թաղապետարան, երեխուն հանձնեմ ես, այդ գումարը վերցնեմ, գալիս ես Միրյան։ Կիսվում ենք աղբերափայ։ Ո՞, ես դեպի տալիս ես աղբորը, տեղա։ Դե լավ, իմ բալիկ, ցիլուիշն է, ցիլուիշն է։